Տեղային նշանակության մարտերն առաջնագծում շարունակվում են ընդանալ ճակատային գծի բոլոր ուղություններում։ Համար մարտեր են նաև արևելյան ուղությամբ։ Որոշ տեղերում թշնամու դիվերսիոն խմբերին հետ են շպրտում ելման բնագծեր, հայտնել է պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից շարունակվում է վարձկան ՀԱՊԿ-իշներից կազմված թշնամական դիվերսիոն խմբերի հայտնաբերման և ոչնչացման գործողությունը։ Դրանցից մեկի արդյունքում ըստ ադրբեջանական աղբյուրների ոչնչացվել է ադրբեջանի ազգային հերոս ապրիլյան պատերազմի մասնակից գնդապետ Շուքյուր Նարիման օղլու Համիդովը։ Գրառումներում նշվում է, որ նա ոչնչացվել է Ղուբաթլուի ուղությամբ ընթացող մարտերում։ Պաշտպանության բանակը հրապարակել է ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ընթացքում զոհված ևս 27 զինծառայողի անուն։ Պատերազմի մեկնարկից ի վեր պաշտպանության բանակը հրապարակել է 924 նահատակի անուն։ Ադրբեջանի բանակն այս պահին ոչ պաշտոնական տվյալներով ունի մինչև 10,000 սպանված և շատ ավելի մեծ քանակով վիրավորներ։ Ադրբեջանը իր զոհերի թիվը թաքցնում է սեփական բնակիչներից պատճառաբանությամբ, թե այն այս պահին ռազմական գաղտնիք է։ Միջազգային իրավապաշտպան Human Rights Watch կազմակերպությունն այսօր հայտարարել է, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում քաղաքացիական բնակավայրերի դեմ կիրառում է արգելված կասետային զինատեսակներ։ Հոկտեմբերի ընթացքում Human Rights Watch-ի փորձագետները Լեռնային Ղարաբաղում վավերագրել են կասետային զինատեսակների օգտագործման 4 դեպք։ Կազմակերպության կայքում մանրամասն ներկայացված են Ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական իրավունքի խախտման դեպքերը։ Մեկնարկել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի աշխատանքային այցն Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Նախարարի խոսնակը Facebook-յան իր էջում գրում է, Մնացականյանը հանդիպում է անցկացրել ԱՄՆ պետքարտուղարի եվրոպական և եվրասիական հարցերով տեղակալ Ֆիլիպ Ռիքերի հետ։ Այսօր նախատեսված է Մնացականյանի հանդիպումը ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոյի հետ։ Միացյալ Նահանգներում է նաև ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը, որը ևս առանձին հանդիպում է ունենալու պետքարտուղարի հետ։ Իդեպ ըստ 10 լրատվական գործակալության Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի տեղակալ Սերգեյ Ռյապկովը երեք հայտնել է, որ ՀՀԿ Միսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Պոպովը երեկոյան մեկնել է Միացյալ Նահանգներ մասնակցելու Ղարաբաղյան բանակցություններին։ Փարիզում հանդիպել են Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանն ու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Հանդիպան ընթացքում քննարկել են իրավիճակը Ղարաբաղյան հակամարտության գոտում։ Արմեն Սարգսյանը շնորհակալություն է հայտնել նախագահ Մակրոնին, նշելով, որ Հայաստանը բարձր է գնահատում ՀԱԿ Միսկի խմբի համանախագահ Ֆրանսիայի և անձամբ նախագահ Մակրոնի ջանքերն ու դիրքորոշումը հակամարտության կարգավորման հարցում։ Ֆրանսիայի նախագահը մտահոգություն է հայտնել շարունակվող ռազմական գործողությունների և ստեղծված իրավիճակի առնչությամբ։ Նախագահները համակարծիք են եղել, որ հակամարտության խաղ կարգավորումն այլ ընտրանք չունի և կարևորել են հրադադարի հաստատման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման անհրաժեշտությունը, ասված է պաշտոնական հաղորդագրության մեջ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը խոստացել է, որ իր երկիրը բժշկական օգնություն կուղարկի Լեռնային Ղարաբաղում վիրավորվածներին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ասել է, թե հակամարտությունը Լեռնային Ղարաբաղում սկսվել է հայ ժողովրդի դեմ գործած հանցագործություններից։ Երեկ ելույթ ունենալով Վալդայի քաղաքագիտական ակումբի հանդիպմանը Ռուսաստանի ղեկավարը հայտարարել է, այս հակամարտությունը սկսվեց ոչ թե որպես միջպետական հակամարտություն և տարածքների համար պայքար, այն սկսվեց էթնիկ դիմակայությունից։ Ցավոք սա փաստ է, Սումգայիթում ապա Լեռնային Ղարաբաղում հայ ժողովրդի դեմ դաժան հանցագործություններ էին իրագործվել։ Եվ այս ամենը մենք պետք է հանրագումարում հաշվի առնենք։ Միևնույն ժամանակ Պուտինը նշել է, այն իրավիճակը, երբ Ադրբեջանի տարածքի զգալի մասը կորսված է, չի կարող հավերժ շարունակվել։ Ես շատ սերտ կապի մեջ եմ նախագահ Ալիևի և վարչապետ Փաշինյանի հետ։ Ես նրանց հետ օրը մի քանի անգամ հեռախոսով եմ խոսում, օրական մի քանի անգամ, շեշտել է Պուտինը, այնուհետև խոսելով ԱՄՆ պետքարտուղարի հետ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների առաջիկա հանդիպման մասին, հույս է հայտնել, որ ամերիկացի գործընկերները կաշխատեն իրենց հետ համերաշխ և կօգնեն այս հարցի կարգավորմանը։ Ռուսաստանի նախագահը նաև ասել է, որ իրենց տվյալների համաձայն Ղարաբաղյան հակամարտության գոտում զոհվածների ընդհանուր թիվը մոտենում է 5,000-ին։ Ինչ վերաբերում է Թուրքիային, Պուտինը ընդգծել է Հարավային Կովկասում Մոսկվայի և Անկարայի դիրքորոշումները չեն համընկնում։ Հարավային Կովկասում այդ դիրքորոշումները չեն համընկնում, քանի որ մենք կարծում ենք, որ ի վերջո անհրաժեշտ է այսպիսի վիճահարույց հարցերը լուծել ոչ թե ուժի և զենքի միջոցով, այլ բանակցային սեղանի շուրջ։ Իհարկե, կարելի է ասել, որ բանակցությունները շարունակվում են 30 տարի, բայց արդյունք չկա, սակայն իմ կարծիքով դա չի նշանակում, որ պետք է սկսել կրակել։
Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի տեղակալ Ալեքսանդր Պանկին այսօր ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման համար հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կարողությունը կորցադրելու պատճառներ չկան։ Պանկինը Ռուսաստանի ԱԳՆ-ում վերահսկում է հետ խորհրդային տարածքում ինտեգրման գործընթացները, հայտվում ՀԱՊԿ-ի ուղղությամբ։ Նա ասել է նաև, թե Երևանը չի դիմել ՀԱՊԿ-ին, իսկ բուն կոնֆլիկտը Հայաստանի տարածքը չի ներառել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրանկ Փալոնը 31 ներկայացուցիչների համահեղինակությամբ Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչելու բանաձև է ներկայացրել Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատ, հայտնում է ԱՄՆ Հայդատի հանձնախմբը։ Միևնույն ժամանակ ԱՄՆ սենատոր Բոբ Մենենդեսը կոնգրեսին երկու բանաձև է ներկայացրել, որոնցով կոչ անում դադարեցնել Թուրքիային և Ադրբեջանին սպառազինությունների վաճառքը։ Այսօր հոկտեմբերի 23-ին հազարավոր հայեր բողոքի ակցիան իրականացրել Ստրասբուրգում Եվրոպական դատանի դիմաց ընդդեմ ադրբեջանա-թուրքական ագրեսիայի։ Դրանք Եվրոպայի բարձր դատանից պահանջում են դատապարտել թուրք-ադրբեջանա-աբեկչական ցեղասպան գործողությունները և կանգնել Արցախի կողքին։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 2474-ով, հասնելով 73310-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 14 դեպք։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 489-ով, հասնելով 50276-ի, երեք իրականացվել է 5760 թեստավորում։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը այսպիսով հասել է 1145-ի, եւս 329 վարակակիր ըստ նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 21560 մարդ։